Endokrin խնդիր ունեցող 12-ամյա տղայի մայրը Վերոնիկա Հայրապետյանը ահազանգում է։ Էուտիրոքսին դեղը, որը իր հիվանդ տղան պետք է օգտագործի ամեն օր ամբողջ կյանքի ընթացքում, այլևս դառնում է դժվար ձեռք բերելի։ Բանն այն է, որ եթե նախկինում 6 ամիսը կամ տարի 1 անգամ էր անալիզներ հանձնելուց հետո բժիշկ նշանակումներ անում, ապա հիմա հիվանդը պարտավոր է ամեն ամիս գնալ ստուգման դեղատնից կենսական նշանակության այդ դեղը ձեռք բերելու համար։ Այլերբ հիվանդը այսուհետև էուտիրոքսին ստանալու համար պետք է բժշկի վճարովի խորհրդատվություն վերցնի և վճարովի հորմոնալ անալիզ հանձնի։ Երեխայի մոր վստահեցմամբ էլեկտրոնային դեղատոմսի անցնելուց հետո էուտիրոքսին դեղը առանց անալիզի որևէ բժիշկ նշանակել չի կարող, իսկ անհրաժեշտ անալիզը Հայաստանի ամբողջ տարածքում վճարովի է։ Մենք պետք է վճարենք մի հատ 11,000, մի հատ 20,000 բժշկի կոնսուլտացիա, որ կարողանանք առնենք, ասենք, մեկ ամսվա դեղ։ Արդյոք օրենք կա, որ իրանք կարող են 6 ամսվա համար դեղատոմս դուրս գրել։ Ոչ, մեզ ասում են, որ 1 ամսվա համար է։ Աբսուրդ է դա, չի կարելի նման բան անել։ Նույնիսկ ու ամիս առաջ հերթագրվում ենք, որ մեր հերթը հասնի։ Դա իրանք ոնց են պատկերացնում, մենք ոնց պետք է հերթագրվենք, որ կարողանանք երեխային կոնսուլտացիայի տանել։ Վերոնիկան Վրթովաս նկատում է, ինչու պետք է ամսական վճարի 30,000 և ավել դրամ։ Այն դեպքում, երբ օրինակ եվրոպական երկրներում կամ ասենք Հարևան Վրաստանում գործում է էնդոկրին դեղերի ազատ վաճառք, դա առողջական խնդիր է, որի դեպքում տղաները պարտադիր զինվորական ծառայությունից են անգամ ազատվում։ Էլեկտրոնային դառնալու դեպքում դեղատոմսի ձեռքբերման հետ կապված խնդիրների մի ամբողջ փունջ է ի հայտ գալիս։ Օրինակ, եթե ոչ աշխատանքային օր է լինում և պոլիկլինիկաներն էլ փակ են լինում, նշանակում է երկու օր հիվանդը պետք է այդ դեղը չխմի, ինչը բավականին լուրջ խնդիրներ կարող է առաջացնել հատկապես երեխաների մոտ։ Առողջապահության Հարավությունից այս ամենի վերաբերյալ պարզաբանում են։ 30 օր մեկ կարող է գնալ և գնել։ Բժիշկն է որոշում և հետազոտման հաճախականությունը և ծավալը, այստեղ էլեկտրոնային դեղատոմսը կապ չունի։ Օրինակ, դեղը դուրս է գրվել 180 օրվա համար, պացիենտը ընդունել է 3 ամիս, առաջացել են խնդիրներ, որի արդյունքում դեղը փոխվել է, դուրս է գրվում նոր դեղատոմս, նոր նշանակված դեղի հիման վրա, իսկ նախորդը ավտոմատ չեղարկվում է։ Դեղի գոնե 1 ամսվա պաշար ունենալը մի կողմից, մյուս կողմից ինքնաբերաբար վճարովի դարձած անալիզները մյուս կողմից։ Հիվանդի մոր խոսքով իրենց համար թե սոցիալական, թե արդեն շուտով առողջական խնդիրներ էլ կառաջացնի։ Մտահոգ է, իսկ միայնակ տարեցների դեպքում ինչ պետք է լինի։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։